Երևի ախտահանման գործընթաց չեն անցնում։ Ինչ-որ դեր չունեք դες։ Ես միշտ անձնագիր պահում էի, բայց քանի որ Փաշինյան ազգանունով մեկ ասեց պարտադիր է, այլևս չեմ պահում։ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, որ ես պահում եմ այս անձնագիրը, որովհետև սրա վրա 2020 թվականի պահուստային ֆոնդից տրամադրվեց 3.5 միլիարդ։ Ես ուզում եմ պահանջեմ եւ ասեմ, այդ 3.5 միլիարդ դրամով ինչու չէին պայքարում կորոնավիրուսի համաճարակի դեմ։ Այդ ժամանակ ամբողջ աշխարհը պայքարում էր, դա փետրվարի 4-ն էր, երբ որ իրենք դուրս գրեցին այս գումարը, իսկ իրենք այդ ժամանակ ասում էին տնական արաղով ու պինցետով կորոնավիրուսը ում շուննա։ Հիմա գտել են կորոնավիրուսը ում շուննա։ Կորոնավիրուսին էր վերաբերվում, ինքը կարող էր այդ գումարը մեկ է հանրակրվեն չիրականացավ։ Իսկ ուր ուղվեցին այդ գումարները։ Պաստառների, այդ ձեզ չի հետաքրքրում, չէ՞։ Կուղվի դա պետական բյուջե սահմանված կարգով։ Պաստառները տպագրվել են, ամեն ինչ փակցված է, ես ֆոտոներն ունեմ, տեսաձայնագրություններ ունեմ։ Այս ծախսերը որտեղից, ո՞նց են ուղվելու։ Ո՞վ է փոխադուցելու այս ծախսերը։ Սա արդեն ծախս է, չէ՞։ Երբ որ քաղաքացին սոված է, պարտադրվեց 4 ամիս մարդը նստեց տանը, հիմա ասում են ժամը 1 փոխիր դիմակ, եւ անվճար չեն էլ հատկացնում այդ դիմակը։ Առավել եւս դիմակները ախտահանված չեն։ Թող բերեն ախտահանման ցույց տան, որ հաստոցներից հետո ախտահանման գործընթաց է անցնում։ Եթե անցյալ տարի դիմակը գնում էինք 10 դրամով, ինչու հիմա պետք է վճարենք 200 դրամ։ Ո՞ն շահերն եք պաշտպանում։ Հիմա չեք պատրաստվում։ Իհարկե ոչ, երբ որ կլինի դիմակի համար հաշվետվություն, թե ուր է ուղվում, ոչ թե պարգևավճարներին է ուղվում, այլ ասեն, որ ուղվում է նորից դիմակներ գնվելուն, եւ այս ինչ դեղատների ցանցից քաղաքացին կարող է մոտենալ, ժամը 1 գրանցվել եւ անվճար դիմակ ստանալ։ Եթե կլինի այդպիսի բան, բնականաբար կվճարեմ, դեռ ավելին կվճարեմ։ Բայց քանի դեռ Նիկոլ Փաշինյանի ընտանիքը 10 դրամանոց դիմակը վաճառում է 200 դրամով, ես չեմ ցուցանվելու։ Հաստատեն եք, որ դա Նիկոլ Փաշինյանի ընտանիքն է վաճառում։ Դե ըստ օդում կախված եւ ինչպես որ Նիկոլայը ժամանակ ընդդիմադիր էր աշխատում, ասում էր օդում կախված եւ շրջանառվող լուրերի համաձայն, ես ասում եմ օդում կախված եւ շրջապտույտ կատարող լուրերի համաձայն, այդպես։ Ես հիմա պետք է բերման ենթարկվեմ, որքան գիտեմ։ Էսա ոչ թունկային փոխաբորբերով կշատանան հիվանդանոցներում տեղ չի լինի, այն ժամանակ կիմանաք հարգարժան ոստիկանն է։ Բերման ենթարկում եք ինձ, բայց այն կինը, որ հայհոյանքներ էր տեղում։ Բերման չենք ենթարկում, ստանում եք դուք, մենք ասում ենք բաժանում։ Լավ, իսկ այն կինը, որ այստեղ կանգնած է եւ հայհոյանքներ էր հնչեցնում։ Դուք այստեղ եք հասարակական կարգը պահպանելու համար, իսկ այն կինը հասարակական գործչին վիրավորում էր եւ հայհոյում էր, բայց դուք նրան ոչինչ չարեցիք։ Ոչ դու գանեցիք, ոչ բերման ենթարկեցիք, ոչ արձանագրություն կատարեցիք, ոչինչ չարեցիք, վախեցած եք։ Ուրեմն ավելորդ արտահայտություններ չանեք, ոստիկանությունը իրա գործառույթն է անում, ուրիշ անգամ չարտահայտեք, վախեցացեք։ Դուք այդ տոնով ինձ հետ մի խոսեք, ես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի եմ, դուք ինձ ծառայողն եք։ Դուք ծառայում եք ինձ, որպեսզի իմ հասարակական կարգը պահպանեք։ Այդ տոնով ինձ հետ չխոսեք։ Ես չեմ խախտել։ Խախտել եք կարետի որոշումը։ Ցույց տվեք ինձ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ հատվածը, որտեղ ես խախտել եմ։ Խնդրում եմ հենց հիմա ցույց տվեք։ Հենց ցույց տվեցիք, ես կրում եմ դիմակը։ Ես ասում եմ կարետի որոշումը խախտել, դրա համար վարչական արձանագրություն ակազմվելու ձեմը կա։ Իսկ դուք քանի որ անձը հաստատող փաստը։ Կներեք, ես ձեզ լսում եի, չէ՞։ Բարի եղեք, լսեք, ակավարտեմ, հետո կշարունակեմ։ Լավ։ Մենք ձեզ ասացինք, ներկայացրեք անձը հաստատող փաստը, դուք ասացիք, ես չունեմ։ Մենք էլ ձեզ չենք ճանաչում։ Ես ունեմ անձը հաստատող փաստաթուղթ, բայց չեմ ներկայացնում, չէ՞։ Որովհետև ինձ ոչ պարտադիր չի որ լինի, որովհետև միշտ պարտադիր է եղել։ Ոչ, ո՞վ է որոշում։ Դիմակ եւ պարտավոր եք ունենալ անձը հաստատող փաստաթուղթ։ Իսկ որ անձը հաստատող փաստաթուղթը լինի, կորոնավիրուս չեմ տարածելու։ Ուրեմն կներեք, արեք հիմա ավելորդ, քանի անգամ ես չկրկնվեմ ձեզ, խնդրում եմ, մոտեցեք, ձեզ ներկայացնեմ, ոչ մի խնդիր չունեք։ Բա հաստանագրությունը կազմեցիք արդեն։ Ինչ չեք հայտնում, որ կազմի։ Տվյալները, ձեր անձնական տվյալները չեք հայտնում, դա կարող է։ Հա, դրա համար է բերման ենթարկվում։ Իսկ եթե անձնագիր լինում է քաղաքացու մոտ, ուզում եմ հասկանալ, կորոնավիրուսը այլևս չի տարածվում այդ քաղաքացին։ Անձնագիր ունենալը կորոնավիրուսի տարածման հետ։ Չէ, քանի որ ասում եմ, եթե անձնագիր չունենաս, զուգանում ենք։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, եթե անձնագիր չունեմ, կամ ունեմ, ի՞նչն է։ Դուք երկուսն էլ պիտի ձեր մոտ ունենաք, թե դիմակ, թե անձնագիր։ Իսկ դուք սահմանադրությամբ, Հայաստանի Հանրապետությունում այսօր գործող սահմանադրությամբ կարող եք ինձ ասել ու ցույց տալ, խնդրում եմ, գրավոր ցույց տալ, որ ես պարտավոր եմ պարետի որոշումը կատարել։ Խնդրում եմ, ցույց տվեք։ Գրավոր, հղումը արեք, հղումը արեք, ես բացեմ, նայեմ։ Ասեք, որ որոշման համաձայն։ Բարեդի որ որոշման համաձայն, ես ասում եմ, սա Հայաստանի Հանրապետությունում գործող,
Զամանադրության համաձայն ցույց տվեք ինձ որևէ հոդված, որտեղ գրված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պարետի որոշմանը պետք է ենթարկվի, չէ ենթարկվելու պարագայում, պետք է տուգանվի կամ բերման ենթարկվի։ Ինչ, մի քիչ բարձր խոսեք։ Որոշումն առաջին հերթին վիրուսի չտարածման նպատակով է, դիկին առաջին։ Առաջին հերթին ուղղված է դրան։ Հետո։ Այսինքն հիմնավորում չկա ուղղվածությունից ելնելով։